Արուսիկ Մկրտչյանը, ով առավել հայտնի է DJ Վակցինա անունով, հայտնել է, որ հղի է, նա վարդագույն ֆոնով լուսանկար էր հարաբերակել, որ ինքից գրել է. Կանի որ ես ամեն օր գործի եմ ու քիչ սրբելու ժամանակ չունեմ, baby shower-ի փոխարեն սենց ոչ ռոմանտիկ ձևով կհայտնեմ։ Հետ գրություն երազանքները իրականանալու հատկություն ունեն։ Հավելենք, որ Արուսիկ արդեն դևական ժամանակ է ինչ անջալ ունի։ Վերջերս նա խոստովանել էր, որ սիրելին իրեն ամուսնության առաջարկություն է արել, ինչին նա դրական պատասխան է տվել։ Նշենք, որ Արուսիկը երկու որդիների մայրիկի ավագ որդու խորանունը նա երբեք չի բացահայտում, նշելով, որ պարզապես ցանկանում էր մայրանալ։ Հիշեցնենք, որ կրտսեր որդու հայրիկի հետ նա ամուսնացել էր, սակայն ցավոք բաժանում եղավ։ Ավելին, Արուսիկը մեղադրում էր նախկին ամուսնուն իրենց երեխային գողանալու մեջ։ Հավելենք, որ Արուսիկն այն հայտներից է, ով երբեք չի խուսափել իր անձնական և դրանում առկա խնդիրները բարձրաձայնելուց։ Արուսիկը մշտապես նշում է, որ այդ ամենի մասին բարձրաձայնելը նաև իր պարտականությունն է համարում, քանի որ ինքը հանրային մարդ է և դրանով նա կարող է օգնել ֆիզիկապես բռնության ենթարկվող կանանց։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։